Երթևեկությունը խոչընդոտող կամ արգելված տեղում կայանված տրանսպորտային միջոցները տեղափոխվում են հատուկ տարածք, եթե վարորդը տեղում չէ կամ հրաժարվում է վերացնել խոչընդոտը։ Ճանապարհային երթևեկության անվտանգության մասին օրենքի դրույթներից է։ Արդեն 2 օր է այն լայնորեն կիրառվում է մայրաքաղաքում։ Օրինակ երեկվա ընթացքում մեր կողմից ստուգան հատուկ ճանապարհային ոստիկանության հատուկ պահպանվող տարածք է տեղափոխվել 4 տրանսպորտային միջոց։ Այսօրվա ընթացքում առավոտյան ժամը 8:00-ից մինչև այս տվյալ պահը առաջ երկրորդ հերթափոխի ընթացքում ուղանային հրապարակ տեղափոխվել է 5 տրանսպորտային միջոց, բոլորի վրա կազմում է համապատասխան վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություններ։ 10:00-ից այս մեքենայի վարորդը արգելված վայրից մեքենան հանելու ոստիկանության հորդորին երկար ժամանակ չէր արձագանքում։ Ճանապարհային ոստիկանները Evakuator են կանչում։ Այս անգամ վարորդի բախտը բերում է, նա իր մեքենային մոտենում է Evakuatorից ավելի շուտ։ Մերսեդեսի վարորդին այսօր բախտը չի ժպտում, 10 րոպեում ոստիկանության աշխատակիցները մեքենան տեղափոխում են տուգանային հրապարակ։ Տուգանքի չափը 10,000 դրամ է։ Օրինազանց վարորդներն ամենից հաճախ մեքենաները կայանում են դպրոցների և բուհերի դիմաց։ Ամենածանրաբեռնվածը Կորյուն, Աբովյան, Չարենցի փողոցներն են։ Տեսուչը մոտենում է բարձախոսով, փորձում է հայտնաբերել վարորդին, բայց իրականում վարորդը գտնվելով մի քանի մետր հեռավորության վրա, ամառվա ոնց ասած ժամանակ անգամ սրճելով մի 5 մետր հեռավորության վրա, մտածելով, որ եթե չմոտենա, միանշանակ ոչ մի գործողություն մեր կողմից չի կատարվի, նմանատիպ վիճակները մեզ ստիպեցին դիմելու նմանատիպ մեթոդի, որը ավելի զգոմքը պահի վարորդներին։ Մեքենան սխալ վայրում կայանելու համար տուգանքի չափը տարբեր է։ Ոստիկանները բացատրում են, նպատակը ոչ թե մեքենան տուգանային հրապարակ տեղափոխելն է, այլ նման դեպքերը բացառելը։ Իզաբելա Հովանիսյան, Վահե Եղիազարյան, ժամը լրատվական։